Ծանոթացեք, ոստիկանության զորքերի ծառայողներն են։ Նրանց առաքելությունն է պահպանել հասարակական կարգը, ապահովել պետական օբյեկտների, հասարակական նշանակության մարդաշատ այգիների ու պուրակների պահպանությունը։ Համազգեստը նույնն է, նպատակը ընդհանուր, բնավորությունն ու ներաշխարհը յուրօրինակ, հմտություններն էլ բազմազան։ Ահա նրանցից մեկը ոստիկանության զորքերի հասարակական կարգի պահպանության 3-րդ գումարտակի հրաձիգ Շարքային Գագիկ Վարդանյանը։ Պարտադիր ժամկետային զինծառայությունից հետո ոստիկանությունում ծառայելու ցանկությունն այնքան ուժեղ է եղել, որ արվեստի մարդը համալրել է համակարգի շարքերը։ Դժվարություններ լինում է ծառայության մեջ, բայց մեր հրամանատարության հետ փորձում ենք այդ դժվարությունները անցկացնել։ Թեև շատերին կարող է թվալ, որ ոստիկանությունում ծառայությունը խիստ սահմանափակում է մարդուն, իրականում այդքան էլ այդպես չէ։ Գագիկի օրինակը հենց դրա ապացույցն է։ Ծառայության հետ մեկտեղ նա զբաղվում է նաև արվեստով, քանդակագործությամբ ու խաչքարագործությամբ։ 2010-ից 17 թվականներին սովորել եւ ավարտել է Փանոս Թերլեմեզյանի անվան Գեղարվեստի պետական քոլեջի քանդակագործության եւ գեղանկարչության բաժինը։ Այդ տարիներից ի վեր բազմիցս մասնակցել է հեղինակավոր ցուցահանդեսների, նրա աշխատանքները ներկայացվել են ոչ միայն Հայաստանում, այլև արտերկրում։ Ծառայությունն ու արվեստը Գագիկի կյանքում լրացնում են միմյանց։ Մեկը սովորեցնում է կարգապահություն, մյուսը ազատություն տալիս։ Գագիկը սակայն հիշում է ընտանիքում արվեստագետից ոստիկանության ծառայողի անցումը այդքան էլ հեշտ չի տրվել, բայց ինքը համատեղել եւ համատեղում է երկու կենսակերպներ։ Հերթապահությունն ավարտվում է, իսկ ճանապարհը տանում դեպի Արագածոտնի մարզ, հայրենի Դավթաշեն գյուղ։ Այստեղ օրը ընթացք է ստանում։ Գագիկը բացում է արվեստանոցի դուռը, առանձնանում ինքն իր հետ ու լռության մեջ ձեռքը մեկնում կավին կամ խաչքարին։ Հոգնածությունն անհետանում է առաջին իսկ հպումից։ Արվեստի մարդկանց համար արվեստանոցները երբեք շատ չեն լինում։ Խաչքարերն իրենց անկյունում են, քանդակներն իրենց։ Ամեն ինչ դասավորված է իսկական ծառայողական կարգապահությամբ։ Գագիկի արվեստանոցում մեր զրույցին ներկա էին Կոմիտաս վարդապետը, Մարտիրոս Սարյանը, Ղրիմյան Հայրիկը, նույնիսկ Ալեքսանդր Պուշկինը, կավից, քարից կամ գիպսից, բայց կենդանի ներկայությամբ ու նմանությամբ։ Մինչ զրուցում էինք, Գագիկը ստեղծում էր նոր կերպար։ Խոսքը երկրորդական էր, գործը առաջնային։ Քանդակել փոքրուց եմ սկսել, սիրել եմ։ Փոքր ժամանակ մեխու չակուց էինք վերցնում, սկսում էի քար էի վերցնում ու սկսում էի քանդակներ։ Հետո մեր ընտանիքում եղբայրներ ունեմ, որ անվանի նկարիչ են։ Տեսնելով իրենց նկարները, արվեստը, շնորհը, սիրեցի այս գործը, էլի։ Գագիկը սիրում է ստեղծագործել լռության մեջ։ Այստեղ ամեն հարված ու ձևվածք խոսք է, իսկ կինը Ռաիսան միայն խաչքարերի զարդերի նշանակությունը ճշգրտելու հարցում է օգնում, դարձնելով յուրաքանչյուր կտորն ավելի խորիմաստ ու պատմող։ Վեճեր կան, չէ, քանդակագործների ու արվեստի պատմաբանների միջև, իրանք արվեստի պատմաբանները, որ փորձում են վերլուծեն իրենց աշխատանքները, իրանք չեն ընդունում։ Զրույցի ավարտին Գագիկի ստեղծած նոր կերպարն արդեն պատրաստ էր, ասես շունչ առած ու պատրաստ իր ուղին անցնելու։ Այս վեհ ու հանդուգն կերպարը ծնվեց րոպեների ընթացքում, նույն խստապահանջ կարգապահությամբ ու սրտացավությամբ, ինչպես ոստիկան Գագիկը ծառայության ժամանակ։ Երբ համազգեստն ու քանդակագործի ձեռքերը միախառնվում են, ստեղծվում է մի ամբողջություն, որտեղ արտացոլվում է կարգապահությունն ու ստեղծագործական խարիզման։ Երևի թե այսքանը վերջ։ Բայց սա միայն մեր հանդիպման ավարտն էր, իսկ Գագիկի ուղին շարունակվում է ծառայության ու արվեստի համաչափ քայլերով։